Մարիաննա Մունչյան, պարուհի, դերասանուհի, հագուստի դիզայներ, Մունչյան պարային դպրոցի հիմնադիր, Մուն հագուստի բրենդի համահիմնադիր, սպորտի վաստակավոր վարպետ, աշխարհի չեմպիոն, բռնցքամարտիկ Նշան Մունչյանի դուստրն է։ Դեռ վաղ տարիքից քույրիկի հետ միասին պարարվեստի բնագավառում մասնակցություն են ունենում մրցույթների եւ ահա տարիներ անց, երբ Մարիաննան 15 տարեկան է դառնում, տեղափոխվում են ԱՄՆ, որտեղ էլ շարունակում է գործունեությունը։ 17 տարեկան հասակում բացում են Մունչյան պարային դպրոցը եւ համագործակցում այնպիսի հայտնի եւ սիրված արտիստների հետ, ինչպիսիք են Լիլիթ Հովհաննիսյանը, Լիդուշիկը եւ այլոք։ Մունչյան պարային դպրոցի սաներն արժանացել են Արխաբլոգի կողմից կազմակերպված Happy Award Kids ամենամյա մանկական մրցանակաբաշխությանը հատուկ մրցանակի։ Մարիաննա Մունչյանը քանիցս նկարահանվել է հեռուստանովելներում, տեսահոլովակներում։ Մարիաննա Մունչյանը պարարվեստի բնագավառում հայապահպան նշանակության, միաժամանակ ուղղված ոչ միայն Հայաստանում, այլև Սփյուռքում ունեցած նշանակալի ավանդի, բարձր վարպետության եւ տարիների անմնացորդ աշխատանքի համար պարգեւատրվում է Unique Award հատուկ մրցանակով։ Ծափահարում ենք շատ բարձր։ Հրաշք փոքրիկ մեծանաս այս մրցանակներով բարձրանաս մայրիկի համար։ Եվս մեկ անգամ ծափահարենք բարձր։ Ողջունում եմ բոլորին։ Եկել ենք Միացյալ Նահանգներից եւ պատիվ ունեմ ստանալու այս մրցանակը։ Շնորհակալ ենք ձեզ շատ։